Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք հունիսի 22-ի գործակարգավարական խորհրդակցությունը։ Այսօր ուզում եմ հայտարարել երկու նոր նշանակման մասին։ Առաջին հերթին պարոն Արման Անդրեասյանի, ով նշանակվել է Երևանի քաղաքապետի խորհրդական, շնորհավորում եմ, պարոն Անդրեասյան։ Եւ պարոն Գարեգին Գրիգորյանի, ով նշանակվել է Երևանի քաղաքապետի աշխատակազմի տրանսպորտի վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար։ Շնորհավորում եմ գործընկերներին եւ մաղթում բեղուն գործունեություն։ Անցնենք մեր օրակարգին։ Վիոլա ջուր։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում ընկերության թեժ գիծ հեռախոսահամարին գրանցված եւ վերացված ջրագծի վթարների քանակը թվով 150, կատարողական 100%։ Գրանցված կողագծի վթարների քանակը թվով 460, վերացված 412, կատարողական 90%։ Վթարավերականգնողական աշխատանքների ընթացքում քանդված ասֆալտբետոնյա ծածկույթի մակերեսը 1760 քառակուսի մետր, վերականգնված 1577 քառակուսի մետր։ Իրականացված վթարային ջրանջատումների քանակը թվով 19, հիմնանորոգված դիտավորի քանակը թվով 4, մաքրված անձրևատար դիտավորի քանակը 189։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Երևան գազ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Երևանի ԳԳՄ սպասարկման տարածքում տեղի ունեցել թվով 18 գազանջատում, որոնցից 6-ը պլանային, 12-ը վթարային։